Բարև ձեզ, ես Աշոտ Արուշանյանն եմ։ Այսօր մենք միասին կպատրաստենք դդումով պանկեյք։ Ինչ կա բաղադրության մեջ, պատմի մի հատ։ Այս պանկեյքի մեջ կա դդում, կա բանան, կա ալյուր, կա Ձու, ձու, կա ալյուր, կաթ, կաթ և վանիլին։ ԵՒ վանիլին։ Լավ խառնում ենք։ Հա, լավ խառնում ենք։ Հեսա խառնենք, կվերադառնանք, չէ՞։ Հա։ Մենք ստացանք սենց Այսպիսի այսպիսի զանգված, զանգված։ Բարձրացրա ցույց տա։ Ինչ ենք անում։ Մենք հիմա թողելու ենք 10-15 րոպեով հանգստանա։ Եվ Եվ կվերադառնանք։ Կվերադառնանք։ Մեր խմորը հանգստացավ։ Հիմա սկսում ենք թքել պանկեյքները։ Ինչ ես անում, պատմի։ Վերցնում ենք գդալը, Գդալով, գդալով մի քիչ։ Մի քիչ վերցնում ենք ու դնում ենք Թավայի մեջ։ Թավայի մեջ։ Եվ սպասում ենք։ Եվ սպասում ենք։ Մայրիկը օգնեց թեքենք պանկեյքները։ Հիմա սպասում ենք մինչև թխվի, Պատրաստ է։ պատրաստ է։ Մեր պանկեյքները պատրաստ են։ Հիմա մենք դնում ենք ափսեի մեջ ու սենց շարունակում ենք թխել։ Դիր։ Ապրես։ Հետո վերջում կհամտեսես, չէ՞։ Հա, հետո վերջում կհամտեսեմ։ Ահա և մեր պանկեյքները պատրաստ են, հիմա համտեսում ենք։ Համով է։ Լավն է։ Մհմ։